մի պատմություն, կողք կողքի անցել ենք մանկություն, տարիներ գլորվեցի, պատանի մեզ դարձրեցի։ Ես ու դու ունենք մի պատմություն, իմ ու քո դպրոց երջանկություն, հարազատ մի ընտանիք, ուրան հոգ ենք երջանիք, դպրոցի ճամփան Սից պախել, ոչ ավել ու ոչ պատկած, ձեզ եղել ենք պատուղած։ Ես այստեղ լացել ու ռախացել, խենց սիրել եմ կամել ուշացել, իմ դպրոց հավեր շկանգնած, հերանում եմ ես անդաց։ Դպրոցի ճամփան մասնակցություն է, որ որոշել էիք ընտրել
ձեզ հաջողություններ լինի այս կյանքում։ Միշտ նպատակասլաց եղեք, միշտ ձեր աչք նպատակները հաղթահարեք եւ միշտ հասնեք ձեր ուզածին։ Ես վստահ եմ, որ բոլորդեր կարոտելու եք դպրոցին, հիշելու եք այս դերեցի կորերը եւ աշակերտ էիք, եւ նստած էիք դպրոցական նստարաններին, եւ կանչում էիք դրան ախտակի մոտ, խուսափում էիք դրան ախտակի մոտ գալուց, որովհետեւ վախենում էիք, թե կսխալվեք կամ խնդիրը չեք կարող ուզել։ Այսօր եք դախում էիք դրան ախտակի մոտ գալուց, որովհետեւ վախենում էիք, թե կսխալվեք կամ խնդիրը չեք կարող ուզել։ Այսօր եք կյանքում անվարանք քայլեք, չխուսափեք ոչմի դժվարությունից, հաղթահարեք բոլոր դժվարությունները։ Ես ուզում եմ ձեզ հանձնել ձեր հավաքանակները, այսինքն դիմետկաները, եւ ես կուզենայի հիմա դրան եմ կանդրադառնալ, կուզենայի մինչեւ ոգի կանները միայն ձեզ հանձնել ձեր այս գեղեցիկ նկարները, շնորհավորում եմ, ամբողջ կյանքում չեք խոր ծերություն պահեք եւ հիշեք ձեր ուսուցիչներին։ Մինչեւ խոր ծերություն, իմ ասածը չխախտեք, շատ խոր ծերություն կհիշեք ձեր դասընթացին։
Ոստիկ հարցազրույց ձեզ հետ։ Ավարտում եք դպրոցը, ինչ ուշեր եք տանում ձեզ հետ։ Մի փոքր դրվագներ, եթե կարելի է։ Մի քիչ բարձր, եթե կարելի է։ Իսկ ավարտելուց հետո ի՞նչ նպատակներ ունեք դեպի ինչ կասեք։ Ինքան շատ բան կաչել կարող եմ ասել։ Ինքան շատ իշելու բան կաչել եմ սկսել, չէ՞ կարող ասել։ Ենա գլավ ուշում եմ։ Ես հասավ ձեզ։ Ես ասեմ աղպեր, ես ասեմ։ Նրակավեց ու կալմակերպիշերի աղպեր, բայց ես դիպտին եմ աղպեր։ Աղսը շտում եմ, ես տխում տատում, ստանձերը, ինչ ասեմ, ձեզ ինչ ամյան ասեմ, ասեմ։ Դե ես մի Выучили урок или нет? Нет, не выучили. Очень плохо, сейчас все двойки поставлю. Дорогие ребята, большое спасибо за приглашение. Я очень рада. Я вас всех очень люблю. Я желаю в этот радостный день, чтобы вы всегда были счастливыми, хорошо сдали экзамены, вступили в жизнь, кем бы вы ни были в жизни, землепашцами, инженерами, врачами, дизайнерами. Самое главное, я желаю, чтобы вы были хорошим человеком, потому что известный писатель Алексей Максимович Горький всегда подчеркивал превосходная должность быть на земле человеком. Счастливого пути вам, дорогие ребята, всего самого-самого хорошего. Я вас поздравляю. Եվ տա աստված, որ այդ առաքելությունը, ինչի համար որ դուք ծնվել եք, տեղ հասցնեք։ Կյանքում ինչ մասնակետ ուզում եք եղեք, միայն եղեք լավ մասնակետ։ Եվ քանի որ դուք ապրում եք 21-րդ դարում, պարտավոր եք լինելու լավ մասնակետ, որովհետև մեր անկախ հայրենիքին, անկախ Հայաստանին այսօր միայն լավ մասնակետներ են հետ, բայց հաշվի առեք առաջինը լավ մարդ, հետո լավ մասնակետ։ Իսկ ձեզ ցանկանում եմ կյանքում ամենակարևորը լինեք հաջողակ, ոչ թե դուք փնտրեք հաջողությունը, այլ հաջողությունը ինքը դա և ձեզ գրծում։ Իսկ դա ես կարծում եմ շատ կարևոր է։ Ձեզ առողջություն, հաջողություն, որտեղ որ կլինեք, երբեք չմոռանաք դպրոցն ու լինեք հասարակությանը պիտանի լավ մարդիկ։ Հաջողություն ձեզ, բարձրացեք։
աշակերտներ, տարիներ շարունակ ճանապարհեք նոր կյանք։ Շնորհակալություն։ Այդ զանգը ձեզ հող ավելի երիտասարդացնի ամեն տարի, նոր ուժուլի հանդավոքը ձեզ ուտիլնեսի։ Պես որ լինի, ես չեմ ավարտի։ Սնանք ավեր շաշակեր, ձեզ չի զանգը ձեզ շնորհավորում եմ ձեզ բոլորի, ձեզ բարի Ну, там не сказать.